Մեծարգո պարոն Գերագույն հրամանատար, Հայաստանի Հանրապետության խորհրդարան, սիրելի հայ ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում ես Սփյուռքում, մեր կողքին ապրող և մաքարող ազգային փոքրամասնությունների մեր սիրելի քույրեր և եղբայրներ, մեզ պատերազմ է հայտարարված, լայնածավալ և դաժան պատերազմ, որտեղ թշնամին չի ուզում հաղթել մեզ, թշնամին ուզում է մեզ ոչնչացնել։ Ադրբեջանի Հանրապետությունը, չնայած բազմաթիվ հավաստիացումներին զանազան միջազգային հարթակներում, չի ուզում ընդգրկել Արցախի հայությանը Ադրբեջանի Հանրապետության կազմում և տալ քաղաքացիություն դրանից բխող իրավունքներով և պարտականություններով։ Ադրբեջանը ուզում է Արցախը առանց Արցախահայության։ Սա աներկբա է։ Հակառակ դեպքում չէր լինի հայատյացության այն տոտալ քարոզը, որ տարիներ շարունակ ծավալվել է Ադրբեջանում։ Մանկապարտեզի բանաստեղծություններից դպրոցական դասագրքերով մինչև բուհ, բակ, ամենուր, հեռուստատեսություն, մեդիա, որտեղ հայությունն է, հայությունը հայտարարվում թշնամին։ Ադրբեջանը չէր սպառնա ոչնչացնել ատոմակայան, գրավել Երևանը, չէր սպանի քնած հայսպա Գուրգեն Մարգարյանին, չէր կտրի մահացած ծերունու ականջները Թալիշում։ Մեզ հայտարարված է պատերազմ, որտեղ թշնամուն նպատակը յուրաքանչյուրիս մահն է, մեր ֆիզիկական ոչնչացումը, չգոյությունը, սա պետք է արձանագրել, որովհետև սրանից պիտի բխեն մեր գործողությունները։ Ուրեմն, դրված է հայ ժողովրդի գոյության հարցը։ Եվ մենք չունենք ընտրություն, երկրորդ, երրորդ, չորրորդ, որևէ տարբերակ չկա, այլ ընտրանք չկա, մենք պետք է կռվենք, հրով, սրով, հնարավոր կամ անհնար ձևերով, մենք պետք է կռվենք, որպեսի ապրենք, որպեսի ապրեն մեր երեխաները, որպեսի հայ ժողովուրդը շարունակի մոլորակի վրա իր գոյության իրավունքը և գոյությունը, այնպես ինչպես արել է հազարամյակներ շարունակ։ Այս իրավիճակը մեր համար նոր չի, կրկնում եմ, հազարամյակներ շարունակ մենք ունեցել ենք սարդարապատեր։ Եվ այո, Բաբելոնն է եղել մեր ախոյանը, տես, դաշտ է տեղի և չկա քարքարի վրա, ասորիքն է եղել մեր թշնամին, տես, կարող վերաձևակերպել և անվերջ շարունակել շարքը։ Ես ուզում եմ մի անգամ էլ և բոլորս միասին հավաստենք, երբ որ երկիր մոլորակի վրա ազգերը բաժանվեցին, հայ ազգը առաջին ազգերից մեկն էր, որպես առանձին էթնիկ միավոր։ Եվ եթե երբևէ այս մոլորակի մայրամուտը տեղի ունենա, ապա մենք, որպես առանձին և անկախ էթնիկ միավոր, լինելու ենք այդ մայրամուտը դիմավորողներից մեկը։ Մենք եղել ենք և շարունակելու ենք ապրել, բայց դրա համար պետք է կռվենք, որովհետև կրկնում եմ, այլ տարբերակ չկա։ Մենք պաշտպանելու ենք մեր հայրենիքը և երկարատև խաղաղություն ենք պարտադրելու մենք թշնամուն։ Ես ուզում եմ մի անգամ ևս, չգիտեմ վերջնական թե չէ, եթե պետք լինի շարունակաբար ամենուր կկրկնենք և անընդհատ, մի անգամ ևս այս ամբիոնից հավաստել, Արցախի ազատությունը և առավել ևս ֆիզիկական անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության ազատությունը, անկախությունը, հայ ժողովրդի ֆիզիկական անվտանգությունը չեն սակարկվում և չեն սակարկվելու։ Եվ ուրեմն մենք հաղթելու ենք, որովհետև ուրիշ բան չենք կարող անել, որովհետև այլ տարբերակ չկա։ Մեծարգո պարոն Գերագույն հրամանատար, ես ազգային ժողովի խմբակցությունների անունից և նաև աչքովս ընկավ այլ քաղաքական, արտախորհրդարանական ուժերի հայտարություններ, ուզում եմ քաղաքական դաշտի միասնությունը և սատարումը հայտնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերին
եւ նրա գերագույն գլխավոր հրամանատարին, կեցե հայ ժողովուրդը եւ Աստծո աչը մեր զինվորի, մեր ժողովրդի եւ մեր պետության գլխին, կեցե Հայաստանը, կեցե Արցախը։